se selam brnem shinem se ta tapratama o yeshinem Բարի երեկոմ, սիրելի հայաստանցիներ եւ առհասարակ բարի լույս, սիրելի ամերիկահայեր։ Նույն ձևով միտեղ բարի երեկոմ, միտեղ բարի լույս։ Շատ ցավում եմ, որ մեր հանրային դատավորդաշարի բնականոն աշխատանքը խափանվել է։ Դրանից օգտվում են Երևակայի որոշ, ոչ թե Երևակայի, բավականին լուրջ քանակությամբ պետական չինովնիկներ։ Ինձ թվում է, որ մոտակա ժամանակներս մեր հաղորդումը կվերադառնա իր բնականոն հյուր, բնականոն կարգավիճակին, մեր մշտական անդամներով եւ այլով, որովհետեւ մենք հիմա հասկանում ենք, որ ցանկացած խնդիր, սոցիալական նշանակության խնդիր, եթե մենք լուսաբանենք, դա ուղղակի կորելու է այս ինֆորմացիոն թողուբոհի մեջ, որովհետեւ այսօր այս մի քանի ժամանակահատվածը ժողովրդի մեծամասնությանը հուզում է միմիայն Հայաստանի Հանրապետության ճակատագիրը եւ միտեղ, չգիտեմ, կոռուպցիա կա, միտեղ ճանապարհները վատ են, միտեղ լիֆտը չի աշխատում, այն միտեղ էսի ինչ մի պոզիտիվություն են արել եւ այլն։ Ես էլ եմ հասկանում, որ շատերը կասեն, ախր պարոն Ղուկասյան, մենք դրա մասին գիտենք կամ գիտենք, որ սրանք պոզիտիվ են, մեզ ավելի գլոբալ հարցեր են հուզում եւ դա է պատճառը, որ մենք մի փոքր դուրս ենք մնացել մեր հաղորդման հանրային դատի բնականոն հունից։ Չնայած դա չի խանգարում, որ որոշակի, ասենք, իշ բարկալը օգտագործել ոչնչություն, բառը շատ մեղմ ասած, պորնիկ, ներ, բառը գրեթե ոչինչ չի ասում, ամեն օր իրանց կոկորդը եւ մարմնի ինչ-որ մի մասը պատրում են, որ Վարդան Ղուկասյանի անունը տալով գոնե ինչ-որ մի դիտում, ինչ-որ մի հեղինակություն, ոչ թե հեղինակություն, ճանաչում ձեռք բերեն։ Եվ մարազմի աստիճանը հասել է նրան, որ ասենք ես անունը բնականաբար չեմ տալու, հասկացողները կհասկանան, մի ագարկա, որը որ թողնելով ամե, թողնելով հայ գնացել մտել է Թուրքի խերի տակ, ապրելով Թուրքիայում։ Բանը մարտունա եսին, որ գեղերից դուրս եկած, երեխեն բանը կցեմ մոր վրեն, ասկի մերն էլ չի ճանաչում, որ աղջիկ ունի տենց։ Օրը 24 ժամ դրած Վարդան Ղուկասյանի միսնածամը, սցենարն էլ ուղարկվում է Հայաստանից, ամենայն հավանականությամբ Արտակ Գալստյան կամ այն Պորոկի տղեն, ինչ էր, Վահան Ավագյան, դրան գրեմ տալում են։ Ես էլ օրը մի 10 անգամ մտնեմ դոկ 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 գիշեր ու ցերեկ, ու էդի այն ազնվորությանը, որ ասում է, թե Հայաստանը ամենալավ տղեն Նիկոլնա, ու ինձ մեր կողքի տենց ուղարկում են սիրելի ժողովուրդ։ Նման ագարկեքի, բարիս ամենաբուն իմաստով, նման ագարկեքի վիդեոներ ինձ մի ուղարկեք։ Ես դա նույնն է, ոնց որ ես չգիտեմ, ինչ-որ աշխատակրական բանով, չաշխատակրականով էլ չիլեմ, ինչ հովազին փորձի անհանգստացնել կակոյնի բուց կուզնեչիկ, երկա է տրանեսի ձել կուզնեչիկ, շուշից տվայ տանկների մեջ շանթադ մենք մեկ ու թակու մեջ էլ նման, ինչ որ մի ասես վերնագրով աշկովս ընկնում, ասես թերթը մասնել է, էլ ես չգիտեմ, բան եմ, ռուսական շպիոն, ամերիկյան շպիոն, անգլական շպիոն, ես իմ ինչ, հիմա էլ վեկալ է, ես իմ ինչ ասում եմ, քո վարձով տան մեջ երեխեքի ես բան անեմ եւ այլն։ Ինախ իմ վարձով տունը մեկը հարցնի ագարկի ծնոտ որտեղ ա եղել, դա մեկ, երկրորդը իմ վարձով տան մեջ քո երեխուն են, չգիտեիր ագարկ ա, ես ասում եմ ամերիկա գերել կտամ պեդոֆիլիայի հոդվածով, ինչ պեդոֆիլ, ինչ երևում ա Արտակ Գալստյանի սցենարը, այն որ տիկտոկյան էջ կարի, որ դոգի հայրը ադրբեջանցի է, դոգի ես ինչը, ես իմ ինչը, դոգի մայրը կապնվել ադրբեջանցու հետ, ու դա սու դա, ով այդ մարդ, ինչ ադրբեջանցի, 1976 թիվ, երրորդ մաս, լավաշի փուր, Սուսաննա Ղազարյան, Օվսաննա Հախվե, իմ տատուն, իմ մորը, իմ քերուն, սա երրորդ մաս ճանաչ է, Գառնիկի աղջիկը, Գառնիկի տղեկը, քոնի մի քիչ ասենք այնպես բան գրեն, ոչ սուտն էլ մի քիչ ճիշտ էլ դրել, գրին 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 տեսան չէ, չի լինեմ, դոգի քույրերը, դոգի եղբայրները,
Եթե իմ հորի շեն, իմ հերն ադրբեջանցի է, ոչ սեղանն ձի քույրը էր։ Անգրագիտություն, հիմա ես մի ագարկենա, ես մի շապատա կոկորդը պատրմա։ Դոկ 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 ասեք ինքը ուզում ա ոչ ինչ-որ ներքաշի ինձ կոնֆլիկտի մեջ, ես դնեմ իաոնը տամ, ինքն դեյան լավս գայդ մարդ ունեցի ագարկեն։ Հələ մեկնա սաղջիկ չան։ Գնացի մտել ես կարմիր լուսին Թուրքիայի հողի վրա, դրաս հայ ես խլեշում, հայ են ես խլել։ Ո՞վ ես դու այ պուտան կա։ Մոսկվայա գնամ ես իմ հետևից, ես իմ անցանք։ Ասում ա բանը, դոգը պեդոֆիլա, դոգը պեդոֆիլ չաղջիկ ջան, դոգը նեկրոֆիլա։ Դոգը դիակելա կոխը։ Ես քո դիակն եմ կոխելու։ Իդոգը ինչ կա չկա կոխամա, նեկրոֆիլա, զոոֆիլա, պեդոֆիլա, բանա, նեֆտոֆիլա, օվկիանոսաֆիլա, ջրաֆիլա, ինչ կա, շարժվամա, դար հոսանքաֆիլա, բանը տենը մեն հոսանքի ցակը, ատել եմ այդ հմսենը։ Դոգն ամեն ինչ ա։ Շառնակի, շառնակի։ Էդի թոսաղ իմանը, դոգը ի բան օթի հետ էլա դո, օթոֆիլ, օթոֆիլ էլա դոգը։ Բրցան, սո, անցան կարոջ։ Նման ագարկի ծնունդի բան վիդեոն ինձ մի ուղարկեք։ Ու մի մեկը միշտ իմանցեք, որ դոգը ամեն ինչա ֆիլա։ Ցանր տեխնիկ, զին տեխնիկայից բռնած դոգը շինը մա, մինչև հող, ջուր, օդ, թթվածին, կուզնեչիկ, օծ, մողես, ցեց, ցեցել եմ բռնում շինը։ Ցեցը տապրտամա, ես շինը։ Սա, բացանք։ Անցանք առաջ։ Ունիվերսալ։ Ուրեմն սա դրա վերաբերյալ ուղղակի որպես նախաբան։ Հիմա ասենք առաջ։ Քիչ առաջ մեզ զանգահարեց Նորին Սուրբոսություն Բագրատ Սրբազան։ Ես հարցրեցի, ասեցի, հարգարժան Սրբազան, դուք դեմ չեք լինի, եթե հուսով եմ դեմ չես լինի, դուքով, ես կուլտուրական մարդ եմ։ Ասի դուք դեմ չեք լինի, չէ՞, եթե ես հայտարարեմ, որ դուք ինձ զանգել եք։ Ասեց ոչ, դեր ամեն հայտարարում է։ Զանգարեց Բագրատ Սրբազանը եւ բանը Վարդան Ղուկասյանին, ու ասիկան ինձ եւ իմ կուրսակցությանը հրավիրեց վաղը ժամը 11-ին կայանալիք կուրսակցությունների հավաքին, որը տեղի է ունենալու Անի Grand Hotel-ը։ Ես գիտեի կոչվում Անի Plaza, Անի Grand Hotel, չգիտեմ որտեղ է գտնվում, եկեք ճշտեմ, Անի Grand Hotel։ Ես ընդունում եմ Բագրատ Սրբազանի հրավերը, օքեյ, մենք գանք Անի Grand Hotel լսելու ինչ է ասում Բագրատ Սրբազանը։ Բնականաբար երկու բառով ասեմ շատ կարճ, որ ես իմ դժգոհությունն եմ հայտնել միտինգի այս ցույցերի ընթացքի վերաբերյալ։ Բնականաբար շարունակում եմ իմ դժգոհությունը հայտնել ցույցերի, միտինգների ընթացքի վերաբերյալ։ Չի նշանակում, որ ես մեղմել եմ իմ մոտեցումը։ Եվ չգիտեմ ինչա նախագծել ընկեր Սրբազանը, բայց մի բան ակնհայտ է, որ պրոցեսը ընթանում է նիվ պոլիզո նարոդա։ Եվ ես հորդորել եմ Բագրատ Սրբազանին արագացնել պրոցեսը, որովհետև Հայաստանի Հանրապետությունում չկա ինձնից առավել շարգագրված մարդ Նիկոլ Փաշինյանի իշխանության վերջակետը դնելու։ Երթվում եմ չկա, ես գիտեմ խի։ Կգա մի օր, կգա մի ժամանակ, ես կբացեմ խաղակարտերը և կասեմ ինչի էի ես չափից դուրս շարգագրված այս իշխանության հերացումով, դա էլ կասեմ։